Անկախության 25-ամյակին ընդառաջ Գյումրու հուսով հարոստատերական ստուդիան հանդես է եկել հերթական ներկայացմամբ։ Այս անգամ ստուդիայի սաները բեմադրել են Վիլյամ Սարոյանի ռադիոպիեսը, որը թարգմանված է հայերեն՝ «Տերասանի վարպետություն, բեմական շարժում, բեմական խոսք»։ Այս ամենի համակցությամբ ստեղծվող ու պարբերաբար ներկայացվող բեմադրություններ։ Հուսով հարոստատերական ստուդիան 4-5 սերունդ արդեն ճանապարհել է մեծ բեմ, նրանց մեծ մասն այժմ գործող դերասաններ են։ Մենք վաղուց աշխատում ենք Վիլյամ Սարոյանի «Ոսրեն և Մարգարիտը» ռադիոպիեսի վրա ու բեմականացրել ենք։ Այս տարի լրանում է հուսով հարոստատերական ստուդիայի 5 տարին և մենք սիրով ուզում ենք, որ այս ներկայացումը նվիրենք նաև դրան։ Շուտով մենք տոնելու ենք 5-ամյակը քաղաքի մասշտաբով հոկտեմբեր ամսին և վստահ եմ, որ հանդիսականը կսիրի։ Մեր դերասանները, փոքրիկները 6-ից 30 տարեկաններն են, որոնք շատ սիրով գալիս են, շատ սիրով մասնակցում են և շատ սիրով նվիրվում են ապագա մեծ թատրոնին։